Հանդիպումներից առաջ անխախտ ավանդույթի համաձայն թեկնածուն նախ իր հարգանքի տուրքն է բերում արցախյան սրբավայրերում։ Բացառություն չէր և Հադրութը։ Շրջկենտրոնի առաջին հանդիպմանը արդեն ձևավորված կանոնակարգով Բակո Սահակյանը նախ ծրագրային ուղղություններին է ծանոթացրել, այնուհետև դրա համատեքստում Հադրութին առնչվող խնդիրներին անդրադարձել։ Դատելով ի պատասխան հնչող կարծիքներից ու ելույթներից, հադրութցիներին հուզողն այսօր միայն կրթական խնդիրներն են։ Հաշվի առնելով նաև Հադրութի առանձնահատուկ վերաբերմունքը ռուսաց լեզվի հանդեպ, միանգամայն սպասելի էր դպրոցում ռուսերեն դասարան բացելու խնդրանքն ուղղված Բակո Սահակյանին։ 5 տարվա ձեր գործունեությունը մարմնավորում է հասարակական ու քաղաքական համերաշխությունը, ժողովրդի միակամությունն ու միասնությունը։ Մենք հպարտ ենք, որ դուք արդարացրել եք մեր բոլորի վստահությունը ու մեր պատրաստակամություն ենք հայտնում այս անգամ եւս ձայն տալ ձեր օգտին։ Պետականաշինության ճանապարհի դժվարությունները հաղթահարելի են միայն հասարակական համերաշխությամբ, իր ելույթում ընդգծում էր Բակո Սահակյանը։ Շրջկենտրոնին հաջորդող բոլոր հանդիպումներն անցան մտերմիկ պայմաններում։ Բանազուրի թթենու շուքի տակ գյուղացիներն առավելապես խոսեցին ջրի խնդրի մասին, իսկ նոր շունչ առնող Առաքելում ջրի հարցը լուծել են արդեն, մնում է լուծեն և բնակարանային խնդիրը։ Մանավանդ որ գյուղում ակնհայտ է երեխաների թվի աճը։ Խանձաձորի համար ակտուալն էլ պարզվում է ինտերնետն ու խաղադաշտի բացակայությունն է։ Խծաբերդում հարազատ որդու պես ընդունեցին թեկնածուին՝ երախտիքի խոսքեր հայտնելով նորոգ ճանապարհի ու ջրի խնդիրը լուծելու համար։ Ենթաշրջանի զարգացման ծրագիրն իր բարերար ազդեցությունն է ունեցել նաև Հին Թաղլարի վրա։ Այստեղ ժողովրդագրական խնդիր չունեն, բայց մտահոգ են չլուծված արցախյան հիմնախնդրով։ Արևշատի նորակառույց դպրոցը բավականին աշխուժացրել է համայնքի կյանքը, ինչի կարիքը, սակայն, ունեն նորակառույց Առաջամուղ գյուղում։ Բնակչության աճն այստեղ նոր դպրոցի պահանջ է ենթադրում։ Տարաբնույթ խնդիրների առկայությունը չի խանգարում հադրութցիների լավատեսությանը, որի մասին էլ նրանք անթաքույց հայտնում էին Բակո Սահակյանին։ Մենք փառք Աստծո, խանըք ամեն ինչը ապահով, լավ է։ Լե էն է որ չորս տրոմը կարից է, մակը մամը նստած տեղ տեղից մզետի։ Մակը չունեն չի, Ադրբեջանը կողքենա մր դրոշը կանգնացնի, ասի քու քաղաք մարդ։ Իրոք, սրտանց, գնացել է, շրջել է աշխարհով մեկ, բոլորս հետևում եք, տեսնում եք նա, որ միշտ խոսում է մեր բարեկեցության բարձրացման, մեր Ղարաբաղի անկախության պաշտպանության համար։